քի մայիկի խոսանք երկու հատ թեմա, երկու հատ կլոնների մասին, ասենց ասեմ։ Ա, Առաջինը ඛաղավիացի այդ կապված գլխավոր կլոն Հակոբ Ճաղարյանի մասին ու նրա Շայկայի մասին, երկրորդը Ռուսաստանի հայերի միության Տղրահարչակ նախագահ Արա Աբรามյանի մասին։ Ա, Բոլորը գրեթե տեղյակ եք, թե ինչա տեղյուն ունենում կապված հայաստանի քաղաքացիական ավիացիայի հետ։ Թ Շատ չեմ ուզում մանրամասն պատմել ո՞նց է եղել, ինչ է եղել, ուղղակի գիտեք մի բան, որ Հակոբ Ճաղարյանը եւ նրա մտերիմները, ես սա դիտավորյալ եմ, դիտավորյալ եմ նշում անունը, որովհետեւ իշքն քարզելեմ, պարձ, բոլոր տեղերը որտեղ ավիացիայի հարցերը բարձրացնում են եւ քննադատում են Տաթևիկ Ռևազյանին, բոլոր այդ մարթեիկ կապ ունեն Հակոբ Ճաղարյանի հետ։ Կամ իչ բարեկամներն են, կամ սանիկնա, կամ գիննա, կամ երկու եղորթիներն են, Միքայելը եւ Արայիկը, կամ Միքայելի ինքերներն են, են, մի խոսքով։ Ամենտեղ որտեղ հարցը բարձացվել է, մշտապես հարց բարձացնողները դրանք են եղել, բայց հիմա մի տեսակ մի հատ կարեւոր բանի մասին եմ ուզում ասել։ Նրանք իմացել են որ սպասվում են ինչ-որ նորություններ, որ լավ են լինելու Հայաստանում, ու հատկապես parz-ը, որ pandemian երկար չի կարա շարունակվի, երբոր pandemian տարածվի, էլի այդ նույն ընկերությունները Ryanair-ը, Wizzair-ը եւ այլն հետ են գալու Հայաստան, չի՞ բացառու նաեւ որ նոր այլ ընկերություններ ամմ 2 Հայաստան դրա համար անցել են վերջին հարցակման։ Ուրեմն այս 2-3 օրը Հակոբ Ճաղարյանը իր մանկլավիկներով կներեք արտահայտության համար բոլոր էֆիրներում, բոլոր հարթակներում փորձում են բարձրացնել ամենտեղ ավիացիայի հարցը եւ այնպես էլ խոսում կարծես ունեցել ենք չክնախ ավիացիա, ռելսերի վրա գնում էր ամեն ինչ, Տաթևիկն եկավ ու ամեն ինչ խանգարեց ու կապ չունێت հարթակը ինչի մասին, մասին է, աշխատույթի մասին են խոսում, սպորտի մասին, թե ինչի մասին։ Մշտապես մտնում են ու սկսում են խոսել զուտ մի բանի մասին։ Վայ, Տաթևիկն եկավ, մեր ավիացիան կործանեց, հայկական ազգային փոխադրողներին չստեղծեց եղածին, էլ քանդեց եւ այլն, եւ այլն։ Հիմա կփորձեմ քարճ բացատրեմ ինչի ինչոց ցարում։ Վերջի այդ հաղորդումն ասում է վերջին կաթիլը եղավ այն որ Հակոբ Ճաղարյանի կրծեր Որթո Միքայելի Որթին տղրահրճակ Ռուբեն Գալուստյանը որը իբր թե օթաճուє բայց մշտապես բնակվում է Կիಪ್ರոսում զանգել էր ዶգին Վարդան Հոկասյանին եւ նրա էֆիրի մեջ պատում էր լիք բաներ, որոնց 99%-ը սուտ էր։ Հիմա ես կփորձեմ հատ հատ այդ ստերի մասին խոսել, որն է սուտ, ի՞նչն է սուտ։ Եվ շատ կխնդրեմ, որpիսի այս էֆիրը տարածեք, որովհետեւ ես ոչ մի անգամ դա չեմ ասել, չեմ խնդրել, բայց այս մեկը կփորձեմ տարածել։ Առաջինը՝ նշվում է, որ Տաթևիկ Ռևազյանը երբոր եկավ, նրան ասացին, որ շուտով եվրոպայից ցուցումներ են գալու, նա տապալեց ամեն ինչ, չ կազմակերպեց եւ Ալեն եւ Ալեն եւ դրա համար դրա պատճառով մենք բոլորըս հայտնվեցինք սեվս ցուցակում։ Սուտ։ Ուրեմն ասեմ, որ նամակը երբ որ եկել է եվրոպայից, այդ նախքին կոռումպացված համակարքի շատ ու շատ աշխատողներ ինչ են անում։ Որո՞նք է այդ նամակը չեն մուտքագրում պետական նամակների այդ ռեգիստրի մեջ, չգիտեմ այդ համակարքը ոնց է կոճվում։ Վատրիկ Ռևազյանը պատահական է իմանում ստուգումից մի ամիս առաջ, որ գալու են Երևան Եվրոպայից եւ եվ ստուգեն ավիոնկերությունները։ Սա մեկ։ Երկրորդը, այդ խումբ մարտիկ, ուրեմն պատրաստել են հատուկ ինֆորմացիա եւ փոխանցել են ԻԿԱՕ-ին, որտեղ գաք, այս ինքնաթիռը, այս ավիոնկերությունը կստուգեն եւ այս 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 բաները կհայտնաբերեն։ Դա ես ասում եմ 100%-ով, որովհետեւ այդ երկուի համասած կետերի հիմնվրա հիմա Հայաստանում քրեական գործ է հարուցվել։ Հիմա տեսեք, եկ գալիս են այդ մարտիկ ստուգելու։ Հայաստանում ուրեմն ցեր ծուսակումը հայտնում Skyball կոչվող ընկերությունը, որի ավի ընկերությունը, որի սեփականությունը մի միայն բախկացածը մի հատ օթապարիկից, այսինքն օթապարիկ ունեցող ընկերությունը մի հատ Հայաստանում գրանցված է եղել որպես ավի ընկերություն։ ԱԲՕՄ-ի կիցությունների մեջ եղել են անկերություններ, որոնք ընդհանրապես կարելի ասել գույություն չեն ունեցել վերջի 2-3 տարին, կամ ընդհանրապես Հայաստանը որոց է գործունեություն չեն ծավալել, բայց գրանցված են եղել Հայաստանում։ Հիմա տեսեք, այս մի հատ հարց եմ ուզում տալ։ Եթե օրինակ Հայաստանում Հակոբ Ճաղարյանի նշած Ատլանտիս Եվրոպա Ատլանտիս թե ինչ-տես ընկերություն կա, որը Պաթևիկ Ռևազյանի պատճառով հայտնվել է ծև ցուցակում։ Եթե ԱԲՕՄ ընկերությունը հայտնվել է ավտոց ցուցակում։ Ինչ պետքա աներ նորմալ ավիոնկերություն, եթե ամեն ինչ նորմալ էր իրար մոտ։ Պետք է դիմեր դատարան, չէ՞։ Ասա որ ընկերներ ձեր պատճառով ես զրկվել եմ իմ բիզնեսից։ Ձեր պատճառով ես այսքան ֆինանսական դժեր եւ բաներ եմ կրել։ Դուք պետք, պետք է ինձ փոխհատուցեք։ Ինչ արվել, է, չի արվել։ Դե եթե չի արվել, ուրեմն պարզել, պարզ է ինչի համար է սա այսպես արվել։ Սա մեկ, երկրորդը՝ կապած, այդ ուրեմն այդ սրա մասին մի քիչ սիրուն չի ասել, բայց այդ լատիրակը հայտարարումა որ տաթևիկ տաթևիկ ռևազյանը ամուսնու եւ իր դստեր հետ բնակվում են օֆիսում որ չգիտեմ երախոն բոլորի ներկայությամբ կուրսք է տալիս ամուսինն էլ ներքնած գեստով է օֆիսով մัง գալիս սա նույնպես սուտ է որովհետեւ եթե ինչ որ մեկի մոտ աշխատանքի տեղը նման բան լիներ անպայման կնկարեին ու այդ նկարները կհայտնվեին համացածում։ Քանի դեռ չկա տենց ապածույցներ, ես օրինակ ինքս հաստատ չեմ վստահում, ինչ որ մի հատ Ռուբեն Գալուստյանի ասասներին։ Սա նույնպես սուտ է, դ, ասելուն մնա հիմա ինչ ասած կարան ասել։ Ասելուն մնա ես կարամ ասեմ, որ Հակոբ Ճաղարյանը կես, կես ժամում է կտունը նամազանում։ նամ Բայց եթե չունեմ ապածույց, հիմա եթե տենց է, ես էլ սենց կարամ ասեմ, ինչ ասեմ։ Հետո Երորդը ասում է ասումա, որ 17 միլիոն դոլար են վճարել որ Vizer-ը մեկ էլ Ryanair low cost-երները գան Հայաստան, մի քանի հատ է تنس չվերթան են ու թող են գնան, որ դրա բանով այդ atmospheric-իտ կոպիտ ասած ովա Ռուբեն Գալստյանը, Լեոնջան ուրեմն կպատասխանեմ հարցի ու կշարունակեմ, Ռուբեն Գալստյանը իբր թե օթաչուակի պրոսումա բնակվում, Dog-ի մոտ մտել էր live, Հերախոսով զանգում խոսում էր ու այդ սպերն ասում էր Հակոբ Ճաղարյանի կրծելworth-ու Միքայելիշ ամենամոտիկ ընկերն է։ Այսքանը կար ամասը։ Ինչ է ասում՝ կիսատ մնաց, մոռացա, միքթեր։ Հա, Low Cost-երների փթեքան իրեք-չորս օր բամ պետք կանեն ու թողեն գրան դրա համար պետությունը 17 միլիոն դոլար վճարեց, այնինչ այդ գումարով կարելի էր ծածել տեղական հայկական ազգային փոխադրող։ Սկսենք առաջինը։ 17 միլիոն դոլարը low-cost-երներին չի վճարվել։ Սա օգակի այն հարկերն էին, որ ավիոնկերությունը, որ մտնում էր Հայաստան, պետք է վճարեր, դրանից պետությունը ազատել է, որpիսի low-cost-երները գան, դե 100-ը, չէ, 30 դոլարը, եթե 30-40 եվրոյատոմս է, դա մարդիկ չեն կարող այդքան։ Եթե այդքան հարկեր տան, գնեվը կբարձրանա ու նորմալ ասենք ավյո ընկերության Դա գինը դառնա։ Սա մեգերգորթա, հիմա Տաֆևի կრავազան ինչո, ինչո՞վ է մեղավոր, որ պանդեմիա սկսեց։ Ինչ անա։ Գիտեմ, որ պանդեմիա է սկսելու, որ դեկտեմբերին հունվարին Իտալիան ու Եվրոպան լրիվ իրան սահմանները փակելու են։ Կամ մյաթ հարց, այդ ընկերությունները նրանաշած ո՞ր երկրում են հիմա գործունեություն ծավալում, որ Հայաստան չեն գալիս։ Ու է 17 միլիոն դոլարը, որ ասում ակային ազգային փոխադրող։ Այդ ասողը տենած գիդի, մյաթ նոր Արժի 50-ից 100 միլիոն դոլար։ 17 միլիոն դոլարով կարar գնեն, ասենք, օկտագործած 30 տարվա իլ 76 կամ իլ 86, որոնք գնում էին հենց Հակոբ Ճաղարյանը եւ ընկերները, գրանցում են ընկերությունը Հայաստանում, հետո Աֆրիկայում ինչ ասած տեղափոխում։ Մոտովրապես որ պիսի པարզ լինի թե այդ մարդիկ այն ժամանակ ո՞նց են աշխատել, ասենք մի հատ օրինակ բերեմ։ Գալիս են ուրեմն Հայաստանում գրանցում են ընկերությունները, ու այդ ընկերությունները Հայաստանում ոչ մի գործունեություն չեն ծավալում։ Մասնավորապես Հակոբ Ճաղարյանին պատկանող Phoenix Airways ընկերությունը գրանցված է եղել գրանցվա որպես հայաստանու ընկերություն, բայց իր գործունեությունը ծավալել է Աֆրիկայում։ Ու մենակ դա էի, շատ է եղել այդ ձև։ Մի հատ օրինակ բերեմ, կհիշեք չէ՞ մի 10-12 տարի առաջ, եթե չեմ սխալում, հայ օտաչուներին ձերբակալել էին աֆրիկական մի հատ երկրում անօրինական զենք տեղափոխելու համար։ Պետո նրանց ազատեցին։ Այ այդ горծոնությամբ են զբաղվել այս մարտիկ, ոչ թե Տաթևիկ Ռևազյանի գալը։ Տաթևիկ Ռևազյանի գալուց հետո դրանց այդ горծոնությունը անհնարադարrell, դրա համար հիմա այսպես գազազել են, իրամցտեղը չեն կարողանում գտնել։ Ա-ա սա երկրորդ սուտն է։ Ու ամենակարևոր սուտը, որ ասենք 17 միլիոն դոլարով դու ո՞նց կարաս մի քանiat ավյոնկերություն ծածես կամ էլ օթաճու տղա ես, ինքդ ինձանից լավ ես հասկանում, որ ավիաներությունը, եթե ուզում ես բացես, ու այդ ավիաներությունը լինի մրցակցային, դու ճի՞ս կարա, ասենք ինձևով բացես մի հինքաթ ինքնաթիռ գնես ու միայն n քաղաքներում որտեղ հայեր են ապրում, այդ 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 է ուղարկես, քո ինքնաթիռները ճի՞ս կարա դու դիմանաս մրցակցությանը։ Դրա համար ա, ամբողջ եվրոպայում այսօր, եթե նայենք մի 30 տարի առաջ լիք ավիաներություններ կային, հիմա մնացել են 3 հատ, 4 հատ ընկերություններ։ Մնացածը այ բոլորը էդ որ 4-ը իման أشեմ դրանցից մեկին են պատկանում։ Դա British Airways-ն է, -e, Lufthansa-ն -e, ը գերմանական, Air France-ն, -e, մեկ էլ Alitalia, եթե կարելի assessment ասել, էդ էլ մի էդ 3-ից առաջի իհարկե զիճում է, բայց այլ aviation կերություն է։ Մնացած բոլորը պատկանում են նրանց։ Հոլանդական KLM-ը պատկանում է, եթե չեմ սխալում, Air France-ին, Swissair-ը պատկանում է լուфт հանզային եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա դেন্টস փոքրիկ, եթե դու ավիոնկերություն բացած չես կարա դու դրանից հետ մրցակցությանը դիմանաս։ Դու պետքա ունենաս լիքը մեծ քանակությամբ ինքնաթիռներ տարբեր քաղաքներից թռնեն Երևան։ Օրինակի համար ելիքը ուղացություններ ունենա, հենց օրինակ ցերենք Մարտը, ասենք, ուզում է Փարիզից գնա Դելի։ Այդ Մարտը գա իջնի Երևան, երկու ժամ հետո փոխինքնա թիրը, նստի Երևանից Դելի, Դելի գնացող հեսու, այդ ռեսսը, այտենց պետք է աշխատած, որպիսի կարողանաս եկամուտով դուրս գաս։ Իս դա մեծ գումարն է։ Ուนենց բաներն ասում, որ մենք ունեննայինք ազգային փոխադրող, հիմա Երևան-Մոսկվա-Տոմսը չեր արժենա այսքան հարկելի տոմսի գինը շուկայական հարաբերությունների մեջ է ձևավորվում։ Ազգային փոխադրողը ի՞նչ կապ ունի, եթե 5000 հոկի տոմս է ուզում գնի, իսկ կանthamեն 200 տոմս։ Էդ ի՞նչ պետք է աներ ազգային փոխադրողը, որ էդ գինը իջներ։ Այս ազգային փոխադրողը մինիմում պետք է մի 20 հատ ինքնաթիռ ունենար, որ օրվա մեջ 20 հատ ռեսաներ մոսկվա, որ էդ գինը մնար, հակառակը հնարավոր չի։ Մո, այսքանը, այսքանն եմ ուզում, ասեմ ու գիտեք, էլ շարունակելու ունե եմ խոսել Հակոբ Ծաղարյանը փոխանակ լացումա ու ողբումա հայ ավիացիայի դառնալ լացում։ Կարծես թե մինչև Տաթևիկը մենք ունեցել ենք Հայաստանում Գերմանիայի նման ավիո ավիացիա, փոխ ավիացիա, մեծ ավիացիա եւ այլն եւ այլն եւ նախորտակվել է, հայտնվել են 7 ցուցակում։ Կարծես թե Lufthansa-ի նման մեծ ընկերություն ենք ավիո փոխադրող ենք ունեցել, որը Տաթևիկի պատճառով բանկրո բանկրոտի է ընթարկվել а թող ավել նա խոսա ուրիշ հարցերի մասին թող խոսա իր իրեն պատկանող Phoenix Airways ավիընկերությունից որը գրանցված է եղել Հայաստանում թող մեր ASCII այդ մարդը քանի հատ ռեյսը արել Հայաստանից ուրիշտեղ Իշ գործունեությունը այդ ընկերությունը ցավալել Հայաստանում, թող դրա մասին խոսա, թող պատասխանի այն հարցին, թե ինչպես պատահեց, որ իր այդ ավիոընկերությունը Էմիրատներում հայտնվեց ծեփ ցուցակում, եւ ինչու, եթե չեմ սխամ կամ 10 կամ 13 տաս այդ ընթացքում իրենց ավիոընկերությունները կլուծարեցին։ Դրանում էլա Տաթևիկ Ռևազյանը мәղավոր։ Կամ էլ նենց են ասում ազգային փոխադրող, կարծես թե ազգային փոխադրող են կունեցել։ Հայկական ավիոօղիներից հետո էլի քիչ թե շատ ազգային փոխադրող կարելեր Արմավիային անվանել նո, э, ասենք շատ վերապահումներով, բայց դրանից հետո մենք ոչ միゃ չենք ունեցել ազգային փոխադրող։ Աթլանտիս Եվրոպա անկերությունից է, խոսում, Աթլանտիս Եվրոպան։ Թե Տաթևիկի սարած, թե Տաթևիկի ժամանակ քանի հատ ռեյսա արել Երևանից, չգիտեմ, որտեղ։ Թող մյա դրա պատասխանը տան։ Կան, Ու կրկնում եմ, հիմա ուզում դիմել ուղղակի Հակոբ Ճաղարյանին։ Հակոբ, եկքա մարդ ես, ամոթ հლა, Տաթևիկ Ռևազյանը հոկտոբրի 8 տարիքինա չես ասա մաճում դա լկտի ձևերի է ասա մենք մտնում ես ուրեմն դու քինդ ընտանիքի տանཐամները ֆեյկերով մտնում եք ֆեյսբուքի բրիտանիայի դեսպանատան էջում ի՞նչ լկտիություն է կներեք, ի՞նչ լեգտիություններ ասես, խոսում եք, ասում եք, հետո մի քեժա, մի ժամ մնալուց հետո, որ համոզված եք, որ արդեն կարդացել են դեսպանատան աշխատողները մտնում ջնջում եք, թեիբ թե յաթուտ նիprzyչում, չէ? Յաթուտ նիprzyչում չի, սքրինները մնում ա ու ամեն ինչը լիշվելու է։ Ա հիշվելու է ո՞նց է դուք ཐակծրել նամակը, որ վեց ամիս հետո պետք է ICAO-ից գան հայկական ավիացիան ստուգեն։ Դա էլա հիշվելու։ Հիշվելու է ո՞վ է ինֆորմացիա ուղարկել ICAO-ին, որ գան, ո՞ր և այլն և այլն։ Այսքանը հələ որ կասեմ, ուղակի 파рон ճաղարյան անկեղծ եմ ասում, ձեր մասին չէի ուզում խոսել, ուզում եի խոսել አራብራንያնի մասին։ Դուք ինքներդ ստիպեցիք։ Որովհետև չեք հանգստանում, Arm Daily-ը գնում, հարցազրույց տալի, Бац TV-ը հարցազրույց տալի, այլ ինչ հարթական մտնում եք, անընդհատ է կան ու կարծես թե Հայաստանում գործան գործոմա եզրին ավիացիան ինքները գիտեք ինչի համար ես էլ գիտեմ ինչի համար եկ դուք դա անում հա այն արա պապյան էլ չգիտեմ ֆլա ֆստա սասնա բևեր եսիմինչ այդ ապուշներն էլ կիսում են ու սկսում են խոսալ ու իրանց են հիմարի տեղ դնում կամ էլ իրո քիմար են եթե արա պապյանը լինելով կանադայի քաղաքացի իր ասելով անգլերենի լավ թերապետում է չի հասկանում տարբերությունը booking company manager-ի եւ հասարակ տոմսավաճառի միջեւ Դա իրեն խնդիրն է։ Բայց եթե որ դուք մի բան չեք իմանում ավելով այդ բան մասին չխոսակ, որովհետեւսի ձեր անդրադիտությունը չերևա։ Դե եթե դուք չեք հասկանում այդ քանը ու խոսում եք, ես կարող եմ ենթադրեմ, որ մնացած ամեն ինչից, ինչից որ դուք խոսում եք, քաղաքականությունից, պատմությունից, <coughs> <coughs> ձեր գիտելիքները մոտավորապես նույն աստիճանի վրա է գտնվում։ Այս քանը Հակոբ Ճաղարյանի մասին, եթե Հակոբ Ճաղարյանը շարունակեց, Ես ելեմ խոստանով, որ անպայման կշարունակեմ։ Ու մի բան ասեմ, հա, այդ Ռուբեն Գալստյանին, Գալուստյանին, կներեք, Կիปรոսից, ով որ հայկական ավիացիայի ցավներ լացում Վարդան Հוקասյանի դոգի մոտ, ուրեմն կներեք ժողովուրդ ջան հազար անգամ λεքսիկոնիս համար, բայց ընդենс քվուքիաֆարով ասում ես էլ մի բան ասեմ։ Հիմա, եթե պանդեմիա է ավարտից հետո, Ռուբեն Հրանը երամ եկավ ի զերը մտան Երևան Հայաստան ու էլի կանոնավոր իրեն չվերտները շարունակեցին։ Խոսքես ጣልի զանգես դոգին ու պուբլիչնի։ Խոստովանես որ դու ֆուֆլո ես ու ներեղություն խնդրես Տաթևիկ Ռևազյանից։ Եթե այո, ես քեզ կհարգեմ։ Եթե ոչ, դե բան չունեմ ասել։ Հիմա երկորդի մասին որո՞ւ զամ խոսել, ժողովուրդ ջան, ճիշտն ասած մի քիչ ծիծաղելու է այդ մարդու մասին խոսելը։ Դար Աբրամյանի մասինը իր սիրելի շատ <strong>պերսոնաժ</strong> Ռուսաստանի հայերի միության նախագահ ամփոփ նախագահ <strong>Արա Արշավիրոвич Աբրամյանի</strong> մասին։ Ուրեմն անկեղծ եմ ասում, մի Գլենդել Գլենդելում ERT-ն հերոստան կերության հարցազրույց էր տալիս, ես դրա այդ հարցազրույցը որ նայեցի, գիտեք առաջին հերթին մի քանի հատ խորթային ֆիլմեր հիշեցի ը ամ վերհիշեցի անպայման իմ սիրելի գրող բուլգակովի շանսիրտը ստեղծագործությունը եւ հասկացա մի բան ինչքան մարդ սակավամիտ է լինում ը այնքան այդ մարդը ավելի ինքնավստահ է լինում որոման եկել է այդ խոսումա բաների մասին որի մասին ինքը տեղյակ չի բայց մի հատ իր համայքի ռուսաստանի համանքի проблемների մասին չի խոսում Մարտը, ով ռիսկ չի անում, նույնիսկ Ռաստովի կամ Սոչի քաղաքապետի հրաժարականը պահանջի։ Մոտավորապես մի բան հիշեցնեմ, 2011 թվականին Արա Աբրամյանը եւ երկուսակիցները Սոչի լազարևս քաղաքում տեղադրել էին Զորاوار Անդրանիկի արձանը։ Հետո երբոր Սոչի քաղաքապետ Պախոմովը ստիպեց պահանջած որբիսի հանեն, ասաց թե դես բուլդոզերով կհանեմ։ Ահա, yes, ընկերներ ունեմ, Օտաչև ավարտյուն ինստիտուտի ավարտած, ին շատ բաներ եմ ապտվել եւ լիքը բան գիտեմ Աֆրիկայի գործունեության ու ժող Աստրի Տերսակյան ջան, շատ լավ եք գիտես, խնդրեմ, ներխմբում քիսվիր քո իմացածի մասին ինչ որ գիտես։ Հա, ի՞նչ է ուզում ասեմ։ Ուրեմն, երբ որ ստիպած ասած թե չես բուլդոզարը կամ մցնեմ կհանեմ, տեղի казаկները նույնիսկ խառնվել էին, ասածին ո՞նց թե։ Անդրանիկ Օզանյանը ռուսական բանակի գեներալ է եղել, ոնց ես դու էս մարդու քիսանդրին հանում։ Տեսա որ նման ձևով չի կարա հարցել ուծի Սոչի քաղաքապետ Պախոմովը իր մոտ հրավինու, սոչի, է հրավելու ռուսաստանի հայերի միության Սոչիի այդ մասնաճյուղի ղեկավարներին, որտեղ բիզնեսմեն մարդիկ են։ Ուստիպոմ ասում եմ, պետքա ինքը ձեզնով տիխը նոчью պետքա հանեք, հակառակ դեպքում դուք խնդիրներ կունենաք, երևի բիզնեսի բառով նկատելով ու Սառը ինքը Իրանով ապա մոնտաժեց այդ արձանը բարձրացավ աղմուկ այդ ժամանակ անհնար էր գտնել ռուսաստանի հայերի միության ոչնախագահին ոչ մեկին Ես այն ժամանակ զանգել եմ Ռուսաստանի հայերի միության փոխնախագահ Գերման Անանյանին, ինքը ինձ խոսք տվա, որ մի երկու-երեք ամսվա մեջ, եթե Լազարևսկում չլինի, ապա Ադլերում հայկական եկեղեցու տարածքում անպայման կտեղադրեն Անդրանիկ Զորավարի արձանը։ Ուրեմն անցել է 10 տարի, Անդրանիկ Զորավարի արձանը միջև հիմա Սոչիի Սարի մասնաճյուղի ինչ որ մի ղեկավարի պատվալում է գտնվում։ Ուրեմն ի՞նչ, այդքան այդքանից հետո մի հատ ռիսկ ճարեց Արապրոմյանը մի հատ բողոքի Երկու-երեք ամիս հետո Սոչիի ඛաղաքապետին հանձնում է Ռուսաստանի հայրենի միության արծաթե խաչ ամենաբարձր մեդալը։ Ուրեմն, այս մարտը ռիսկ չի անում Սոչիի ඛաղաքապետին քննադատի։ Արմավիրի ඛաղաքապետին, ո՞ւ հենց Ալիևը ռիսկ չի անում քննադատի, բայց դուխով Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է պահանջում։ Ա라이 ընկեր, Աחר դու Նիկոլ Փաշինյան ես ընտրել, որ դու նրա հրաժարականը պահանջես։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը մենակ կարողան Հայաստանի հարաբեցյալ քաղաքացիները ուրեմն պահանջեն։ Դու ո՞վ ես, որ պահանջես։ Դու ընտրել ես Վլադիմիր Վլադիմիր Շպուտինին, Յեդինեին Ռուսիային, Սերգեյ Սաբյանինին, արխային կարած գնաս այդ մարդկանց հրաժարականը պահանջես։ Բայց դու ո՞վ ես, որ ուրիշ պետության երկրի ղեկավարի պահանջես հրաժարականը։ Հello, դիմիկող, մחר անընդհատ բաներ ասում։ Ես մոտ մի բան ասեմ ծիծաղալու այդ կարոցի մասին, որի մանակ։ Ուրեմն, անցած տարի երբ Ռուսաստանում սահմանադրական, չինու հանրախվեջ էր, երևի ապրոս անցկացվեց, որը որ, որի շնորհիվ Ռուսաստան դաշնության նախագահի միչած եղած բոլոր այդ ծրոկները զրոացան։ Արաբրամյանի տեղակալը Լուսիկ Հուկասյանը այդ հայտարություն արեց, որը շատ ուժեղ էր էլի մարդը ասումա ռուսաստանի բնակվող հայերի գերակշիռ մասը մոտ 70%-ը մասնակցել են ընտրություններին եւ մոտ 70%-ը կողմ են քվեարկել նախ սկսենք նրանից ո՞նց դու իմացար որ ռուսաստանում հələ չգիտեն ինչքան հայ ապրում դու ո՞նց իմացար որ կոնկրետ 70%-ը հենց մասնակցել է ընտրություններին բայց լավ դա էլ թողենք մի կողմ ընտրությունները լրիվ քվեարկությունը փակ ու գախնի ա եղել ո՞նց էկ դուք իմացել որ հենց այդ մարտի կողմ են քվեարկել հասկանեք ինչ եմ ուզում այդ մարդիկ հիմա հելել են ուրիշներին են քննա դատում պահանջում է. արա աբրամյանը մարդ ով կազմակերպել էր դեսպանատան դեմը միտինք նիկոլ փաշինյանի մոսկվա գալու ժամանակ որին 2030 հոկի մարդ է հավակվում իսկ հավակված ստորագրությունների թիվը 100-ը էլ չի հասնում Այդ մարդը այսօր խոսում է միլիոնանոց հայության անունից, որ միլիոնավոր հայեր պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Իքնն էլ իր մասին խոսում է՝ բայեկելեմ հիմաստեղ Ամերիկայում, հանդիպում եմ ունեցել ցիֆրավոյի ինդուստրիայի ներկայացուցիչների հետ, հանդիպում եմ ունեցել Մարկսայանի հետ, Մարկսայանը Կալիֆորնիայում հայտնի ինչոր հիվանդանոցների ցանցում աշխատում, թե ինչ տեսիման, ու երբոր Նիկոլ Փաշինյանը կգնա անպայման մենք աշխարհի մակարդակով ամենազարգացած ամ օրթոպեդիկ հիվանդանոցը կկառուցենք, էս կանենք, այն կանենք։ Այսինքն մոտավորապես այն ինչ որ միշտ հիմա այդ մարդը ասել է։ Մենակ դրա մասին է խոսքը։ Այդ մարդը ամեն տարի ֆորումներ է անցկացնում ու խոստանում ա, է, էս կանեմ, այն կանեմ, սենց կսարկենք, ոչ մի բան չի արել։ Խոստացել էր, ստեղծել հգիտնականների օգնության ֆոնդ, որի համար ամեն մի գիտնականին իր աշխատանքի համար 10000 դոլարի գրանտ կտար, ոչ մի կոպեկ չի արել ու չի լարվել։ ドラмаси շատ լավ է Միխայելոց Սարի առաջում փող նախարար, նախագահ՝ այդ քիներ ազգանու չեմ հիշում, խոսում, որ ասած՝ «Я только обещаю, а почему я не выполняю это вы должны мне объяснить»։ Вот он, эс марթը, הלելա խոսում, ուղակի հիշում ես Բուլգակովի հերոս Շարիկովին, որ ասում՝ «Надо взять и поделить»։ И бан ахмат и сидишь рядом с двумя людьми с институтским образованием профессор Бармента профессор Пряображенский в Барменталь и говоришь о вещах о самом находе на самом примитивном уровне развития. Има это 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 эт, наман мартик, воронк взяти паделиц с кзбункна мота. Похонак лрен, хэлок мартканц лсэн, хելելեն диезерական масштабի բաների մասին են խոսում։ Մի անգամ է արա պարոն Աբրամյան, այս 20 տարիա ռուսաստանի հայության ղեկավարն ես քեզ հարցակել։ 1000 հատ դեպք կարամ ասեմ, որ ռուսաստանի հայությունը խնդիրներ ունեցա։ Որո՞նք մի հարցը լուծեցիր։ Ամեն մի հարցի ժամանակ քեզ ընդհանրապես հնարավոր չէ գտնել։ Բայց եթե for հարցը սկսվում է լուծել, արա Աբրամյանը միանգամից հայտնվում է ու Իրանը այդ վերագրում։ Մի հատ օրինակ բերեմ, ռուսաստանից մի հատ քաղաքացի կարազցության բայ։ Մարատ Ելդանով։ Գործի տեղից ուրեմն այս մարդուն գործողել են ադրբեջան գնացել էր Ձերբակալվել էր։ Այդ մարդը ոնց հասկացած է, որ Հայաստանում չի ապրել, այդքան շատ տեղ ամեն ինչին տեղիակ չերել։ Ձերբակալեցին 3-4 տարի պահեցին Ռուսաստանի բանտում։ Ուրեմն Ռուսաստանի արտգործնախարարությունը ամեն ձև փորձեց այդ մարդուն հանի հանի 3-4 տարի հետո նոր կարացին տեղափոխեն նրան Ռուսաստան։ Եթե Արա Աբրամյան այդ մասին իմացավ, նրատեղական Լևոն Մուկանյանը հայտնում որ է որ Մարատ Յելդանովի բարեկամները դիմեցին Արա Աբրամյանին եւ միանգամից այդ հարցը լուծեց։ Անգեր ջան, բավորտես հարց լուծող էր, ինչեր իր քառ տարի սպասում այդ մարդը բանտում մնար։ Եթե Ռուսաստանի Դաշնության արտաքին գործեր նախարարությունը չէր կարողանում այդ հարցը լուծել, ինքնի՞չ է լուծում, քիչ էի ասում, ես հաս երկու օրում այդ հարցը կլուծեմ, դներ լուծեի։ Հիմա ил եթե դու تنس հարց լույцоղ տղա ես, որ պուտինը քո ներկայությամբ զանգել Նիկոլ Փաշինյանին ասել՝ «Այդ դա <th> արեցենք պատերազմը, Նիկոլ Փաշինյանն ասելա ոչ»։ Սա իմ խոսքերի չա, սա իրա խոսքերն է։ չէ, չէ, խոսքեր Բա որ تنس հարցեր լույцоղ տղա ես, نګերջ ջան, դու էլ Ռուսաստանի հայցյան նախագահան ես։ Սուջեմը, որ Սանկտպետերբուրգում ապրում իջևում, Բաքվի բանտերում ա գտնվում, այդ մարդու հարցը ինչի՞ չես լույցում։ Բարո, բարո, դեննա այսօր ձանկ։ Շնորհակալություն։ Հաշկանում եք, հիմա տեսակ շատ-շատերը Հայաստանում հատկապես այս ազնվորությանը լուրջ չեն վերաբերվում, ձեռ են առնում, նրան ասած ամեն մի մտքի գոհարների վրա են ծիծաղում, բանանում, բաց։ Ժողովուրդ ջան, շատ պատանկավոր կերպարի հետ գործ ունենք։ Քանի՞ն այդ մարտը կա Ռուսաստանում, Ռուսաստանի համանքը Կարելի ասել, չի գործում։ Որովհետեւ այդ մարդը ոչ միայն ինքը ոչ մի բան չի անում, այլ խանգարում է որ ուրիշ կազմակերպություններ ստեղծվեն համառուսական մասշտաբով, որ որ, կա, որ կարողանան, ասենք համախմբեն, որովհետեւ պարզ է, այդ Ռուսաստանի հայերի միություն, այդ անունը Իրան հերիքա, որը իսկ ինքը դրանով շփվի ինչ-ինչ Ռուսաստանի պետական իշխանությունների հետ։ Եթե չլինի Արաբրամյանն ովա որ նրա հետ, Лаվրովա հանդիպի։ չէ, Ինչ կալիբրի գործիչի չհասկանում եք ինչ եմ ուզում ասել։ Դրա համար ամեն ինչանում է, որ պեսի նման նոր բաներ տեղի չունենան։ Վերջի եղած դեպքերն էլ, օրինակ Իրանի պատմությունը Մոսկվայում շոկի մեջ էր, որ առանց իր այդ հարցը լուծվեց ու 2-3 օրվա մեջ մի քանի բլոգերների շնորհիվ 1500 տոննա Իրանի հարցը լուծվեց։ Այդ մարդը շոկի մեջ է, մինչեվ հիմա չի կարող այդ բանից դուզ գալի որ առանց իրա հարցալուծվում ես SM ես NM ես SNM ես SNM ես SNM անկերջ ջան ադրբեջանցիները հարցակվեցին հայերի վրա մոսկվայում եթե դու այդ կալիբրի քաղաքական գործիչ ես որը մերան իրանց հարցերը լուծեցին ոչ մի հատ ադրբեջանցի մանըստած չի բայց մի քան հատ հայ տղաներ կան որ մինչև հիմա քնչական մեկուսարանում սլեստվինի իզոլյատորում նստած են Բայց Հայաստանի հարցերը լուծելու փոխարեն ընդերմիած գնա դու կոհամանքի հարցերով զբաղվի։ Մի հատ այդ մարդկանց հարցերով զբաղվի, այդ մարդկանց հանի քնչական մեկուսարանից։ Հենելես արդեն միջազգային հարցերի էս Անցել էս անում, գալիս էս Լոս Անջելեստեղից հարցերը էս լուծում, էս էս անում թվային ինդուստրիայի ամենախոշոր ներկայացուցիչների հետ էս հանդիպումներ ունենում, պայմանագրեր էս կնքում եւ այլն։ Ավելովա դրանք թող մի կողմ քո Яморш э служебный роман киномат Горцка, այթե նմատ պահկա կհիշեք, այն որ շուրային ասում է, եսինի أشбайс вы числитесь в бухгалтерии, так вот не мешало бы, если бы вы кроме своей общественной работы иногда приступали бы к своим прямым обязанностям։ Հիմա 파론 Աբրամյան չե խանգարի, որ այդ միջազգային, այդ համ համ մոլորակային հայկական հartsերը ա՝ թողեք, մյաց զբաղվեք ձեր հայ մանկի խնդիրներով, որոնք շատ են։ Ուրեմն Հասմիկ Պողոսյան հարցնում դրան ինչու են հարցազրույցս հավերիմ շատ եմ իմանում, երևի ուզում են իրենց ռեյտինգը բարձրացնել, ուրիշ բան չեմ կարող ասեմ։ Կամ էլ շատ հնարավորն է, կամ Ամերիկա միացյալ նահանգներում չեն իմացել, ի՞նչ կալիբրի մարտա Արար Աշավիրովիչ Աբրամյանն է։ Մի բան էլ ասեմ, այդ որ تنس հարցեր լույսող մարտհ է, պարոն Աբրամյան, 2000 թվականից Երևանի կենտրոնում հենց հարապարակի կողքը գտնվող առաջվա ցումը կամ Ձեցկի միռը գնել եք 21 տարվա մեջ չկարացիք այդ տարածքը վերանորոգեք ու աշխատացնեք։ Էտ է, էտա կա, ձեր կարացածը։ Կամ էլ տեսեք մեծ բարերարը Ռուսաստանի հայերի միությունն նախագահ, փոխանոք Ռուսաստանում հայական դիպրոսներ բաց էին ի՞նչ անում։ Հայաստանում ռուսական դասարաններ ա բացում։ Հայաստանում ռուս ուղափառի եկեցիա բացում։ Կարակ մտնեք իր անznakan կայքը araabramian.com եթե չեմ սխալվում, տեսնեք թե ինչ գործեր արել Մարթը ում հետ են, կկկ, է հանդիպել եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այնտեղ որ հարգելի ժողովուրդ ջան, այս Մարթը գիտեք, ելեմ ասում, ինքը դրանից օգտվում է, որ Իրան ոչ մեկ լուրս չի ընդունում, բայց շատ շատ սխալա, ես հիմա կոճ կանեմ Ռուսաստանի հայությանը, որ ամենքեր փորձեն համախմբվեն, տարբեր ինչո կառուսներ ստեղծեն, ու այս Մարթուն ընդհանրապես ոչ մի բանի տեղ չդներ։ Այս Մարթը ինքը սխալվեց։ Ինքը ժամանակի չու տրավ։ Հիմալ այնքան քիչ չունի։ Արդեն հավակնություններ ունի Հայաստանի հանրապետության վարչապետի աշտոնին։ Էն որ ինքը Հայաստանի հանրապետության քաղաքացի չի։ Էն որ Հայաստանի հանրապետության եթե ներություններ լինስքի 0% չի հավակի, դայրան ընդհանրապես չի դա քրկրում։ Մարտը ուզում է Հայաստանի հանրապետության վարչապետ դառնա։ Եսին ոնց հուս... որ Ռուսաստանում ռուս իր եր ռուսերենի վրա ինձ ի ծաղում հիմա էլ որոշելա գա որ ստեղալ երևի հայերենի վրա ծիծաղեն, այդքան կարամ ասեմ։ Սա էսքան էլի հարցեր չկա երևի կփորձեմ պատասխանել, բայց ոնց տեսնում եմ հարցեր չկա հարգելիներս։ Ինչ ասեմ, քանթրեի SF-ը տարած է քննարավորինս եւ Պուտինի նամեսնիկն է ուզում դառնա Լեոն Նազարյան։ Հա։ Ակմա դիսկացիայ կայ պահակա ուզում դառնա, երեւի Լեոն ջան չեմ կարող ասեմ։ Դա ինքը կարող է ասել։ Մի խոսքով, իմ այս երկու երեւութի դեմэл պետք է անպայման պայքարել, որովհետև հասկացեք, Տաթևիկ Ռևազյանը 30 տարեկան չկա ջահել աղջիկա։ Իսկ այս լկտի լկտին լացիրակները ամեն մի բարոյական սահմաններ անցել են։ Ամեն ինչ այդ աղջիկա մասին տարածեցին։ Սրանց պատակա մեկն զզվացն է զզվացնեմ, որ այդ աղջիկը թողի գնա, իրանց համար տեղ բացվի։ Ուշարունակեն իրանց կեղտոտ գործերը։ Ես գիտեմ, որ ça չի լինելու, բայց մենք էլ պետք է սրանց բացատրենք, սրանց հասկացնենք, ոնց որ Հովիկ Աբրամյաններ ասում, եթե մի երկու անգամից չհասկանան, միապել բամփենք, որ սրանք հասկանան, որ իրան ժամանակն անցել է, որ channel-ն լնելով։ Մեկ էլ հա, 쌓իլ ասեմ ժողովուրդ ջան, ուրեմն ի՞նչ լոգիկա է մտնել։ Այդ մարդը յոթ չիք ճի եղել ոչ էսթյարտ էսա։ Ո՞նց կարա ավիացիայի շեֆը լինի։ Ուրեմն ըստ էթե մարդ կանց եթե ես բանակում ամենալավ դիպուկը հառնեմ եղել, ուրեմն ես պետք է անպայման լինեմ պաշտպանության նախարար։ Ըստ էթե մարդ կանց, օրինակ, Վազգեն Սարգսյանը չպետք է լիներ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար, որովհետեւ այդ մարդը մի չայդ, որ եղել է գրող հրաապարակախ եւ բանակում չեր ծառայել։ Մոտորապես, ասենք էլ մարդիկ այնքան կամ մի կամ ի՞նչ ասեմ, կամ մեզ են մի ամիտի տեղ դնում։ Կամ իրանք իսկականից այդքան չեն հասկանում, մտքի այնքան ցածր մակարդակի վրա են հասկանում։ Որ չեն հասկանում, որ օրնակ ինքնոր բնակավար ռեկավարելու համար դու պետք չէ բնակավարի մասնագետ լնես, դու պետք է լավ մենեջմենթալ լնես։ Մնացած ամեն ինչը կարաս ինքդ անես։ Կարամ ֆուտբոլի օրինակով էլ բերեմ, որ օրինակ եթե դու լավ մարզիչ դառած մարզիչ ես դառնում, չի նշանակում որ դա միջև դա շատ լավ ֆուտբոլիստ ես կարամ 1000 հատ օրինակներ բերեմ։ Բայց այս մարդիկ ես թեզերն են տարածում ու ասում, այս հաստատ վստահեմ, հաստատ գիտեմ, որ աշնանը ավիացիայում շատ-շատ փոփոխություններ շատ հիմա էլ կատարվում, շատ-շատ բան փոխվելու է, սրանք էլ ընդհանրապես խոսալու բան չան ունենա, բայց бориնիների նման այն ասում, վերջին հարցակումն են անում։ Իրան ժամանակ անցել է, կասկածելի կենսագրություն ունեցող ավիոընկերություններ Հայաստանում չեն լինելու, ամենից շատ լավ ਆլենելու։ Իսկ Կարա Աբրամյանին, ի՞նչ ասեմ, երկար կկյանքում եմս, որ ու շատ ուրախացնի, բայց Ռուսաստանի հայցյան ճակատագրի է թող չխաղա մոտավորապես այսքանը հաջողություն բոլորին։ Հարցեր կլինեն գրեգ, এফՌ-ից հետո անպայման կպատասխանեն։ Հաջողություն։